Լինում են ավելի լուրջ խնդիրներ, բայց նորագույն պատմությունը թերևս չունի օրինակներ, երբ երկրի ղեկավարը ուղիղ հանդես է գալիս կաթողիկոսի հրաժարականի պահանջով։ Այդ խնդիրը, այսինքն եկեղեցիները լուծել են լուր առանց աղմուկի, ինչ որ կոմպրոմիսի են եկել, որովհետև ուզեք թե չուզեք, դա նաև հեղինակությանն է կապնում եկեղեցու եւ նաև հոգեվոր մարդկանց հոգեվոր զգացմունքներն է վիրավորում։ Ըստ այդմ ինձ հետաքրքիր է, դուք մինչև այս հարցը հրապարակայնացնելը փորձեր արել եք առանց աղմուկ հանդիպեք կաթողիկոսի հետ, նրա հետ քննարկել, կիսել ձեր մտահոգությունները, որովհետև ամեն դեպքում դա մեր հայ առաքելական եկեղեցու հեղինակությանն է վնասում եւ իդեպ ասեմ ես AI-ին դիմեցի այս հարցով, հա ինչ լուծում կարող ունենալ այս խնդիրը։ Սուրբ եկեղեցու հետևորդների, այդ թվում իմ հոգևոր զգացումները, ես ընդհանրապես հրապարակային գործիչ եմ եւ կուլիսային գործելակերպը չի մտնում իմ աշխատավոճի եւ գործելավոճի մեջ եւ ես թափանցիկ կերպով արտահայտում եմ այն, ինչ որ արդեն ասացի եւ ես կարծում եմ, որ հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցուն ոչինչ ավելի մեծ վնաս չի հասցնում, ինչքան Կտրիչ Ներսյանի ներկայությունը եւ ոչ միայն Կտրիչ Ներսյանի մայրաթոռում։ Դուք նշեցիք, որ եղել են դեպքեր, այդ թվում կուսակրոնության խախտման եւ այլն, բոլոր այդ դեպքերը, որ եղել են, դուք դրա մասին ինչպես գիտեք, դրա մասին եղել են հրապարակային քննարկումներ, հրապարակային հետևանքներ, հրապարակային հրաժարականներ եւ ուզում եմ ասել, որ նաեւ ժանրը, որը դուք ձևակերպեցիք, կարծում եմ որոշակի բովանդակային ճշգրտման կարիք ունի եւ մենք ոչ թե ուղակի կամ դա պահանջի ժանր չէ, որ ինչ որ մեկը պահանջում է Կտրիչ Ներսյանի հրաժարականը, մենք ասում ենք, որ process-ը սկսվել եւ նա պետք է գնա այդ տեղից։ Այսինքն այստեղ ընտրության հարց չի կտա հրաժարական, թե չի տա, ինքը պետք է գնա այդ տեղից։ Ամեն դեպքում պարոն Փաշինյան, եթե դուք մի անգամ հանդիպեիք կաթողիկոսի հետ եւ նա լսեր ձեր մտահոգությունը կիսեր, միգուցե այդ հարցը ավելի հեշտ լուծվեր եւ այսպես ամբողջ աշխարհով աղմուկ չբարձրանար մեր առաքելական եկեղեցու մասին չսկսեին բոլորը խոսել։ Գիտեք, ես կարծում եմ աղմուկը առողջացնող աղմուկ է, ժողովրդավարական երկրները չպետք է աղմուկից խուսափեն եւ հրապարակային քննարկումներից խուսափեն։ Ես ասացի, որ Կտրիչ Ներսյանի հետ ես շփվելու, խոսելու բազմաթիվ առիթներ եմ ունեցել եւ այդ խոսակցություններից իմ ստացած տպավորությունն է, այդ թվում իմ համոզման պատճառը, որ նրա ներկայությունը մայրաթոռ Սուրբ Էջմիածնում աղետալի վնաս է հասցնում հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցուն, ինչպես երեք ազգային ժողովում առիթ ունեցա ասելու, իմ ժամեր, օրեր տևած խոսակցության ընթացքում ոչ մի անգամ որևէ անդրադարձ չի եղել հոգևոր թեմաներին, ես ինձ իրավունք չեմ վերապահել իր ներկայությամբ ինքս այդ թեմաներին անդրադարձ կատարեմ, իսկ ինքն էլ անդրադարձ չի կատարել, որովհետև դա իր հետաքրքրությունների տիրույթում պարզապես չկա։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։